Ever, never, խոսեցինք, Ever, այս իրա լնգու լավազներին, չգիտեմ, Սորոսական, Անիմասասնա, Ծուրը, ինչա, հա, հավաքել են իրանց լնգու լավազներին, գնացել են Բելարուսիայի, դեսպանատան մոտ շուխուր են անում, Լուկաշենկոն, ինչի ասեց, Հայաստանը ոչ մեկի պետք չի, իդեպ, հա, ես ես միակ բան ասեմ, այդ որ հրր նախիրին վերցրե գնացել ես դեսպանատան մոտ, Բևեռիսկի չգիտեմ, դրանց այդ ես մեծը ովա, ովա անում ինչ, որտեղ նրանք բոլորը ինձ համար սուտի հայրենասերներ են, Նիկոլի ձագերն են, բայց որ Լուկաշենկոից ազդվել եք, նախ Լուկաշենկոն ժողովրդին չի ասել, Լուկաշենկոն ասել է Վլադիմիր Վլադիմիրիչ անվանող այն մարդուն, որը նստած է, որը ամբողջ հայազգին կապիտուլացիայի ենթարկեց, սարքեց կապիտուլացիա երկրի պարտված ժողովուրդ, Նիկոլի հետ էր, բայց որ են ձեր կոկոլի կիրտ Ալիևը, էլ Ալկաշ, էլ ինչ ասել, էլ ծաղրացու, հողատու, այսինքն ասում եմ կբամփեմ գլխին կընկնի, բայց հիմա Բևեռի մասնակիցն էր, այդ վախենում եք Ալիևին մի բան ասեք, Նիկոլը ձեր հետևին կշոյի, թույլ չի տա, այդ ինչի եք գնացել Լուկաշենկոից, բացկայից, պահանջում թե ինչու եք դուք մեզ բան ասել, վիդոկ է եթե վերցնեք, Լուկաշենկոն շատ ճիշտ ասել, շատ ճիշտ ասել, հայ ազգ, դուք ձեզ նամուսով ազգ ճանաչում եք այլևս, դուք հպարտորեն ասում եք, որ դուք հայ եք, դուք Հայաստան ունեք, Արցախը կերակ, անհայրենիքներ, Արցախի համար դուրս եկաք պաշտպանեցիք, դուրս չեկաք, Եռաբլուրը հարգեցիք, չհարգեցիք, իդեպ դրա համար էլ Լուկաշենկոն ինչ ասում է, ճիշտ ասում, դուք համակերպել եք եւ ձեր սրտի ցանկությունը, Նիկոլը իրագործում է, ուզում եք թուրքերի հետ ապրեք, գնացեք թուրքերի հետ ապրեք, Նիկոլը մեծամասնության մեջ արտնացրել է թուրքի գենը, ժամանակին է, որ սիրը միրեմ սիլի բիլի աղունիկների նման ղուղուն էին անում թուրքերի հետ, արտացել է թուրքի գենը, գնացեք, բայց մորթվելու եք, սատկելու եք, հաջորդը, երեք ձեր Նիկոլը, այն որ ազգային ժողովից էլ էլ լոլոներ էր կարդում, ապուշ, ապուշ դուս էր տալ, ու այսինք Նիկոլը տղայա, խժում է բոլորի վրա, ու ինչ ուզի են անում է, Նիկոլը, իրականիքը, իր ընտանիքը, հիմա ձեզ հարգող հայություն, պարապանց, հա ճիշտ եմ չասում, պարապանց հայություն, ազգասերներ, Նիկոլը դքես ձեր վրա, այս ճանապարհային ոստիկանության ակտերը, դուք տեսակ ինչ գներա, Նիկոլ իրա հոր գնինա բարձրացրել, եթե այն ժամանակ ռեմենք էիր գցում 5000, հիմա սարքել են 10000, ինձ ընես դուր ա գալիս, անկեղծ եմ ասում, ինձ ընես դուր ա գալիս, որ սենց սարքել ա բոլորին չմո, ու բոլորը յոնջա ուտող բեկ անչող նախիրա, Նիկոլն ու Աննան թքում են սաղիտ վրա, այս ես ձեզ սարքել են տրյապկա, ոնց ուզեն ձեր հետ վարվում են, ու ճիշտ են անում, Նիկոլ դու տղա ես, ապրես, բայց վերջը շատ պատա լինելու, Նիկոլը արտահայտություն անում, թեպա դուք տեսել եք, ես ավտոմատով բան եմ անում, ժողովրդի մեջ ման եմ գալիս, արա գնա հորդ գերեզման երդվի մորդել վրեն, են ես էի քոտեղը, ախրանայի ձերը ավտոմատ տվել, են որ քեզ ուղեցում էին, այդ պիսիկ, այդ վախկոտ, ժողովրդի վրա պահած ավտոմատով հաստավզեր են, ու ես վստահ եմ, որ դրանք հայ չեն, քանի որ լուրերա միշտ լսում ենք, որ Թուրքիայից սնայպերիստներն են սրան պահում, այդ դու ես խոսում, որ դու զենքով դուրս չես գալիս, այդ ազգային ժողովի կրիչներում կառավարության, այդ կարող սնայպերը ես եմ ձեռս հելու, որ գլխիցը թողեմ, ժողովրդի մեջ դուրս ես գալիս, սաղ զենքերով են տարբեր տեղերից կրիչներից, այդ քո անտեք սնայպերիստերն են, չգիտենք թուրք են թե հայ են, ում ես երշի տեղ դնում, կգնաս կնգատ հետը տենց կխոսաս, կամ որ ասում է բան այս, 4000 զոհ եք, այս օրեն երեկ էլ ասում է 4000 զոհ եք ունեցել պատերազմի ժամանակ, մի հատ էլ Սերժ Սարգսյանին մեղադրում է այդ 5000 թիվը, 7000 թիվը, որ ասում եք, այդ գաղտնիքը իրանց որտեղից, համ, այն որ ոնց ասեմ, չեմ էլ ուզում շատ բան ասեմ, էլի հասկանում եք, որ ասում է իրա եշալը ուզում է մեզ դնի եշի տեղ, հասկանում եք, ասենք անցած անգամ ասում է 3550 զոհա, այս անգամ երեկ ասում է 4000 զոհա, ես էլ ասում եմ 11753 զոհա, եթե դու այդքան արդար ես կոկոլ, զոհվածների ցանկը ինչի չես բանանում ցույց տալի ժողովրդին, թե 4000-ը որ ասեցին դեր սառնարաններում, տոպրակների մեջ դիերը որ կան, դրանք էլ հետնես հաշվում, թե դրանք չես հաշվել, սրանք ընտանիքով խաղում են այս ազգի հետ, նրա փարչակ երեխեք են, մայրամիկը, թքում է ազգի վրա, ծաղրում են, ծաղրում, միատ էլ կայքերը նենց են վերսում ճպցնում, ո՜, մայրամիկը պլաստիկ վիրատություն է արել, թե
գեղեցկություն է ցուցաբերում։ Հա, դասը գնանք մեռնենք, որ այնի գեղեցկություն ունի էլի։ Այս անտեր հերախոսով գնում եք ֆոտոշոպանում նկարում։ Հենց հիմա նկարեմ աշխարհի գեղեցկուհին լինեմ։ Հա, ասեմ Աննան անդ, հա իդեպ ասեմ դուք Աննայի Պրիչոսկեն տեսել եք, ինքը բան անում էս։ Այդ ոնց էր հայերեն, այն կակետեմ, որ տանում են, է, ձեռքը։ Հեղինակային, իմ մասերի Պրիչոսկան է ուզում ինքը ստանա։ Աղջիկ ջան, դա իմ հեղինակային իրավունքն է, Աննա։ Մեկը ինչքան ուզում է իմ մասերի Պրիչոսկային ուզենաս նմանվես, ղր։ Չի ստացվելու։ Դեմքդ ասեն կարեցի, գոնե որ վիրահատվես, ոտքերդ էլ ուղին, ծուրտիկ ոտքերդ մի քիչ սիրունանա։ Գիտեք, ինչ ուզում անի, ես թքած ունեմ սրանց վրա։ Անգեղ եմ ասում, թքած ունեմ։ Սրանք գետինը պիտի մտնեին։ Ասենք լոբի մաքշողը մուշտակա ակում, ինքը ուզում է իմ մազերի Պրիչոսկան ունենա, այնից էլ նկարել են այնքան բան, որ ես մազերը չիծ, ուզում է գունա բացի սերի խուտուճիկները, այնքան ռմբուլիկա, որ չեն կարում նորմալ ուղեր։ Մեկ Աննա ջան, իմ Պրիչոսկեն չես ունեն արխային։ Մեկա ոնց ինչ ուզում ես արա, ինչ ուզում ես արա, Աննա։ Մեկա դու ոնց լոբի մաքշող կաս, մարդը խոս խանձովը պենցել մնալու ես։ Այն Ֆիոնային էլի ոնց ուզում եք հացրեք, ֆոտոշոպով ինչքան ուզում ա քիթը բարակազնի, սենց անի պրոշները, ես կոմ մեկա նույն գեղցին եք դուք։ Դուք մարդ չեք դառնա։ Մեկ էլ այն որ ասում ա ժողովրդավարական կոկոլը բաստիոն։ Կոկոլ, այսա ժողովրդավարական բաստիոնը։ Հələ այս տղեկին նայի, Արուշի նման տղեն, Նարեկի նման տղեն, մեր քաղաք յուղապետը, քաղաքապետը, Գարնիկիս Իսակուլյանը, Մամիկոնը, այսա քո ժողովրդավարությունը։ Դե մեզ էլ այն որ ռոպեն մեկ կանչում են ոստիկանություն։ Անժելա Թովմասյաննա, ես եմ, Արմեն Աշոտյաննա, Գևոր Պետրոսյաննա, էլո կայ որ տեղտեղին ճպցնում ենք սրանց ճակատներին։ Զարուի Փոստանջյաննա, ինչքան ուզում եք կանչեք, երեք եկա քաղմաս, ինչ արեցիք։ Սիրուն ձեր հարցերին պատասխանեցինք։ Հելանք եկանք, հետո ոչ բռնվելուց եմ վախենում, ոչ էլ նստելուց, էլ պատկերացնում եք, ինձ տանեն կանանց գաղուտ ու աստվածա Նիկոլը հələ նստած լինի, թզբեխով դուրս եմ գալու, ճտցնեմ դրա ճակատին։ Սկսում են էշի դեր դրեմ, ժողովրդավարական բաստիոնա, ինչ գրող սև ցավը սա։ Այսքանը էլի, էլ ինչ ավելացնեմ, էլ բան չկա ավելացնելու, հա։ Մեկ էլ այստեղ գրել եմ, քանի չեմ մոռացել։ Այս Նաիրի Սարգսյանին, այդ որ ուղարկում ես Ամերիկա, ես արդեն կարող ա մանրից պաբեգեն անում, թե փողերը տես տալիս տանում են, թե որ ասում էին Աննան հողատարած քարեր, որ պիտի քարով շենք սարքի է, թե կարող ա քարնա մեշոկով դրելուսին տանում ա Ամերիկա, այդ քի լինի, այնտեղ պիտի քսեսի բա աղբորը, այն բան այն 5000 դրամանոց հրաչուհին որ գա, բայց ներեցեք հրաչիկը, այն որ խաղում էր ու վեճի թե թուրքի դեր էր խաղում այդ հրաչուհին, հա հրաչը, վայ ոդ բանը ժողովրդի մեջ այն տեսակ ինֆորմացիա գցեց, իբր բան այս Կանադայի դեսպան Դենիե Ֆիգասիպի, ինքը որ դառնա Կանադայի դեսպան, ես օրինակ պիտի դառնամ ինչ Անգլիայի թագուհին։ Մեղա ասու, ուղղակի պատկերացեք, հա Շվեյցարիայի, Շվեյցարիայի բանկի նախագահ Աննայի Նիկոլի փողերը, որ ես դիմավորեմ, դուք հասկանում եք։ Այսա սրանք իրանք շատ լավ գիտեն, հա մեկ էլ այսօր այստեղ գալուս նայում էի այն ինվալիդը, որ կա կալյասկով, այն որ խախում ասում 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 ես ինվալիդ եմ, մեկ էլ խոսում ասում ասում գնացի հյուրանոցում սեքս արեցի, այնտեղ սեքս արեցի, հա անկեղծ այդ բաց-բաց կա այդ տեսանյութային, այն աղջիկը որ կա Զարուհին, հա այսօր բանով ուլտով քշում էր իր այդ կալյասկին ազգային ժողովում, տարել են հատուկ իր համար այդ աստիճաններով, որ իշտի չգիտեմ այդ ինվալիդի ես ինչ են սարկել, ղղղղ դրած ուլտով փորձարկում էր անում, հիմա ես ուզում եմ հասկանալ, վերջի վերջո սա իրականում ինվալիդ է, թե էլի էլշի տեղ դրած մանակալի, եթե ոտքերը չի կարողանում շարժել, հյուրանոց ո՞նց է գնում սեքս անում։ Մարդկանց էշի տեղ մի դրեք, էլի ու մեր նման խոսացողներին, անբարոյական մի սարքեք ձեր անբարոյական վիճակներով, դա գետն էր։ Սզվացլի թողեք, դրա համար ասում է ասա իշխանությանը ղեկավարը, ով է, ասեմ ինչ ասկես դու, նախիր, 4 տարի է յոնջա եկուտում բեկ անջում, երկիրն է հասել այս վիճակին, ամաչում ենք, որ ասենք հայ ենք, աղստականի նման փախտում եք Սադախլուի տոպրակներով, գնացել եք Մոսկվա տաքսի եք շում խաղում ասում եք վրացի ենք, ամեն մեկի փախչաններ, պարտված երկրի փախստականներ, ամեն մեկի մի հատ նեգրը հասնում, գնացեք ու վայելեք, երկիրը կոկոլին ընտրեցիք Սադախրուի տոպրակներով, քրչի նման փախնում եք։ Ոյ, ներվայնանում եմ, էլ չեմ ուզում խոսեմ, վсё։